ծելի բոլոր այն մարդկանց, որոնք որ տարբեր տեղի ճանապարհներ են փակել, բայց շատ կարևոր մի արձանագրում են անենք։ Հենց նոր տեղեկացանք, որ օպերայի մոտից լուր ստացան, որ օպերայի մոտից անչափահաս են բերման ենթարկել, որ ասելա կարմիր բելետավորները այսինչ շատ են, այսինչ քարեք շատացել, դուք ասում մի հատ անչափահաս են բերման ենթարկել, նոր այդ լուրը մեզ ասավ, խնդրում նաև այդ… Ես մի ծրագիր կա, որ մոռացա հիմա ասեմ, այսօր ցերեկը խոսել եմ, մեր բժշկական համայնքի իմ ծանոթները կան, շատ կան բժիշկներ, շատ եմ խնդրում, հավաքվեք մեկը ձեզանից կապի մեջ լինեք, միասին հանդիպելու առիթ կա, նաև մեր նախկին սպայական կազմը, մեծ թվով սպաներ ունենք, որոնք այսօր ծառայությունից դուրս են, և սա ասում եմ որպես նաև տարածվի, ուրեմն մեկն ու մեկը թողինց կապվի, ուղղակի այսպես անորոշ եմ ասում, որովհետև վաղվա կամ մյուսօրվա համար ժամ չեմ կարող ասել այս պահին, թող կապվեն, կապվեք թե բժշկական, թե սպայական կազմի, և թե պարոն Մելիքյան, իրավաբան փաստաբանական կազմը մեր որքան որ ունենք, խնդրում եմ, որ կապվեք, խոսենք, որպեսզի ժամադրվենք, ուզում եմ մեծ խմբի հետ հանդիպենք, հա մեր իրավաբան, իրավապաշտպան, փաստաբանների խումբը, սպայական կազմը, սպայական մեր նախկին զինվորականները, և մեր բժշկական համայնքը այս փուլում, հաջորդ փուլում ավելի կազմավորված մեր տնտեսագետներին եմ ուզում հանդիպել, կրթական մշակներին, կրթության ոլորտում ներդրում ունեցողներին, և այսպես, ինչու եմ սա ասում, ժողովուրդ, որովհետև արես լինում, թե ինչու ենք մենք ես վիճակում, այդքան առողջ մարդիկ, այդքան առողջ ու ձեր խոսում ես ասում են, ուժ չունեն, հնարավորություն չունեն, ձև չունեն, կեր չունեն, բայց բոլորը այնտեղ են, մարդիկ այստեղ են, և սա պետք է մենք տեսնենք, նաև տեսնենք, ուրեմն առաջիկային բժշկական համայնքի մեր ներկայացուցիչները, և սպայական համայնք, ինչպես նաև փաստաբանները, տնտեսագետները և կրթության մշակները, հետո շարունակաբար կասեմ, շնորհակալություն ձեզ։